Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում։ Այսօր իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Աննա Գրիգորյանը, իդեպ Սյունիքից ընտրված պատգամավոր։ Բարև ձեզ, Գրիգորյան, շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար։ Դուք Սյունիքից եք եւ պատգամավոր դառնալուց ի սկզբանե, այսինքն այս իշխանությունների հետ ձեր ջրերը մեկ առվով չգնացին, ընդհանրապես ձեր վերաբերմունքը Սյունիքում տեղի ունեցածին Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ եւ արդյոք տեսեք, դրանից հետո իշխանությունները պնդում են, որ դա 40-50 մարդու վերաբերմունք է եղել եւ այսպես անգամ օգտագործում էին խուլիգանախումբ ասվածը։ Դուք դեպս այդտեղ բնակվում եք, դուք Սյունեցի եք, վերաբերմունքին ավելի լավ եք ճանոթ։ Դա իրականում 40-50 մարդ էին։ Լավ, շնորհակալություն հրավերի համար։ Թույլ տվեք նախ սկսել նրանից, թե ինչու իշխանության հետ իմ ջրերը նույն առվով չգնացին, ինչպես դուք եք նշում։ Ես իշխանության մասը չեմ կազմել առաջին օրվանից եւ միայն պատերազմից հետո է, որ ստանձնել եմ մանդատս եւ եկել եմ ազգային ժողով։ Այն հիմնականում պայմանավորված էր, իմ խմբակցությունից դուրս գալը մասնավորապես պայմանավորված էր նրանով, որ ես չէի կարող լինել մի թիմում, ով փաստորեն արհավիրքի արջավեր կանգնեցրել մեր երկիրը, որի որոշումների արդյունքում մենք կորցրել ենք Արցախը։ Իսկ ինչ վերաբերում է Սյունիքում օրերս տեղի ունեցած իրադարձություններին, ես կարծում եմ, այն ինչ տեղի ունեցավ Սյունիքում բնական էր, հասկանալի էր, մարդիկ իրենց մեջ կուտակել էին բազմաթիվ դժգոհություններ, որոնք պետք է արտահայտեին, հատկապես վարչապետին։ Ի վերջո ինչպես պետք է դրսևորեր մարդը, ով տնավեր էր եղել, երբ վարչապետը, որի որոշումների արդյունքում մարդը կորցրել է իր տունը։ Հա, դեռևս անորոշություն է կախված միջանցքի հետ, կախված մեղրու միջանցքի հետ, կախված ինչպես էին ակնկալում իշխանությունները, ինչպես պետք է Սյունեցիր նրան դիմավորեր, աղոհացով թե ծափահարություններով։ Վստահաբար այդպես պետք է տեղի չունենար, հա, բնական էր այն, ինչ տեղի ունեցավ Սյունիքում։ Իհարկե նրանք կարող են հողում կատարել եւ ասել, որ դա նեղ շրջանակների կողմից կազմակերպված ակցիաներ էին, որ ընդհանրապես 50-60 հոգի էին մասնակցում, բայց ես ասեմ, որ բազմաթիվ այլ մարդիկ, ովքեր նույն տրամադրություններն ունեին, այնտեղ կանգնած չէին։ Այսինքն բոլոր բողոքողները չէին, որ այնտեղ էին, եւ իհարկե նաեւ այդ մարդկանց չի կարելի ասել, որ ամբողջ Սյունիքն էին։ Սյունիքում տրամադրությունները իհարկե տարբեր են, կան մարդիկ, ովքեր սատարում են Նիկոլ Փաշինյանին, թեև իմ անձնական դիտարկմամբ նրան ավելի շատ մերժողները ավելի մեծ քանակ են կա։ Դա ակնառու է արդեն։ Դե եթե Սյունիքն էլ այդպեսին չլինել, էլ որտեղ պետք է լիներ։ Ի վերջո Սյունեցին իր մաշկի վրա է զգում պատերազմի հետևանքները եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի կայացրած որոշման հետևանքները, եւ իր աչքով է տեսնում այն, ինչ կատարվում է Սյունիքում։ Այստեղ Երևանում նստածները միգուցե շատ դժվար դա պատկերացնեն, բայց շողնողցին է, որ իր տունը վառել է եւ ճանապարհից վերև է անցել, եւ ամեն օր առավոտյան արթնանալիս իր տան պատուհանից տեսնում է, թե ինչպես են իր նախկին տանը փաստորեն արդեն բնակվում ադրբեջանցին։ Գրիգորյան, բայց սա աղետ չէ հասարակության տեսանկյունից, երբ որ Սյունիքի խնդիրը հետաքրքրում է միայն Սյունեցուն, այսինքն այն վտանգները, որ կախվել են սյունեցիների գլխին, անվտանգության այդ խնդիրը, որ իրենք ունեն, չի հետաքրքրում ենթադրենք Արմավիրում կամ Արարատում բնակվող Հայաստանցուն։ Սա չի խոսում նրա մասին, որ մենք ունենք հասարակություն, առնվազն մի զգալի մասին է խոսքը, ում հետաքրքրում է միայն իր դրան, միջև իր դրան շեմքը, և չի կարող այս հասարակությունը ուղղակի պետություն պահպանել։ Ցավոք, ձեր արձանագրումները ճիշտ են։ Այո, մարդիկ լավագույն դեպքում իրենց քաղաքի խնդիրներով են ապրում, ավելի բարձր գնալ չի ստացվում, այսինքն պետական մտածողություն դեռևս մեզանում ձևավորված չէ, միգուցե պատմությունն իր հետևանքը թողել է դեռևս մեր մտածելակերպի մեջ, բայց դա ակնհայտ է, որ մեզնից յուրաքանչյուրը նախ եւ առաջ մտածում է իր տան անդամների, ընտանիքի մասին, բայց շատ քչերն են, որ ավելի վերև են բարձրանում եւ այդ խնդիրներից ավելի բարձր են գերադասում կամ դասում պետության խնդիրները եւ պետության շահն առհասարակ։ Սա լուրջ խնդիր է, սրա հետ պետք է աշխատել։ Ցավոք տարիներ շարունակ մարդկանց մոտ այնպիսի տպավորություն է եղել նաև, որ պետությունը նրանց կողքին չէ, պետությունը ասելով նրանք ուղիղ կապել են իշխանությունների հետ, իշխանությունների կողմից անտարբերություն են նկատել նրանց անձի, հա, նրանց ապրելակերպին, եւ հետեւաբար նաև իրենք են անտարբեր դարձել։ Ես կարծում եմ, որ պետք է նաև այս մշակույթը փոխել, քաղաքացուն նաև կրթել։ Ես կարծում եմ, մեզ մոտ հայրենասիրությունը, զուտ գենացային հայրենասիրությունը եղել, եւ եթե մենք ավելի լուրջ մոտենանք սրան, պետք է ավելի խորը դաստիարակություն դնել։ Ի վերջո անհայրենասիրությունը վաղ թե ուշ բերում է հայրենազրկման, եւ սա պետք է հասկանալ։ Ցավոք,
ես ունեմ նաև տպավորություն, որ այս մեզանում հենց այս պահին օդում կախված է մի հարց. Արդյոք մեզ պետք է պետություն։ Շատերս ենք խոսում, որ այսօր կորցրել ենք ինքնիշխանությունը եւ առհասարակ պետականության կորցնելու վտանգի առջև ենք կանգնած, բայց շատերն են հարցում, իսկ մեզ ինչին է պետք պետությունը։ Իսկ միգուցե պետք չէ պետություն, եւ կարող ենք այս կամ այն պետության կազմում գոյատևել եւ միայն թե բարեկեցիկ ապրել։ Հա, սրանք էքզիստենցիալ հարցեր են, որոնք հենց այս պահին 30 տարի անց հուզում են դեռևս շատերին, եւ շատերը չգիտեն այս հարցի պատասխանը, բայց վստահաբար հայ ժողովուրդը կարող է ապրել, կարող է արարել, երբ լինի առանցին միավոր, երբ պետությունը այնքան ուժեղ լինի, որ իր քաղաքացիների եւ անվտանգությունը պաշտպանի եւ անվտանգությունն ապահովի, ցավոք, որը այս պահին տեղի չի ունենում եւ գաղափարապես սնի։ Մենք հաճախ զբաղված ենք տարբեր հարցեր խիստ կենցաղային մակարդակի հարցեր քննարկելով, ավելին երբեմն պետական այրերն են չափից դուրս կենցաղային զրույցներ վարում, մինչդեռ պետք է գաղափարապես ավելի գաղափարական հարցերի շուրջ սնել։ Հանրային խոսքը շատ պրիմիտիվ խոսքի է վերածվել, և սրա դեմ պետք է իհարկե պայքարել նաև։ Տիկին Գրիգորյան, հիմա տեսեք, մենք տարվանք Սյունիքի օրինակը, Սյունիքը ինչ որ իմաստով կտրված էր բուն Հայաստանից, նաև լավ իմաստով էր կտրված, ինչի համար ասեմ, որովհետև օրինակ ես գիտեմ, որ շատ դժվարությամբ էին այնտեղ կարողանում գործունեություն ծավալել արևմտյան փողերով գործող տարբեր կազմակերպություններ, որոնք այս օրերին մենք արդեն տեսանք, որ իրականում սպասարկում են Թուրքիայի կամ հակահայկական օրակարգ են սպասարկում։ Սյունիքում նաև այսպես ՆԺԴՀ-ի գաղափարներն են ավելի արմատացած։ Մենք սա կարող ենք վերցնել դրական օրինակ եւ հետո փորձել, այսինքն այնպես ինչպես դաստիարակվել են սյունեցիները, փորձել դաստիարակել Երևանում, Արարատում, չգիտեմ, Կոտայքում, եւ արդյոք հնարավոր է դա այդպիսի մի իրավիճակ ստանալ, որովհետև տպավորություն է, որ Հայաստանի մյուս մարզերում, որոնք Սյունիքից էս կողմ են, ավելի շատ կոսմոպոլիտ հասարակություն ապրում, որին ուղղակի չի հետաքրքրում, այսինքն անվտանգության խնդիրը, ինքը կուզենա օրինակ առևտուր անել Թուրքիայի հետ։ Ճիշտ եք ասում, գլոբալիստական օրակարգը մեր երկիրը հասել, այն խորը արմատներ ունի եւ երկար տարիների աշխատանքն իր արդյունքն այժմ դրսեւորում է։ Այո, Սյունիքում դուք ճիշտ եք, նման տրամադրություններ չկան։ Ես այս վերջերս հատկապես Սյունիքում լինելով հաճախ եմ տարբեր մարդկանց հարցնում։ Ասում եմ, ենթադրենք այս խանութը կվաճառեք, եթե թուրքը գար եւ ձեր ենթադրածից քառակի 5 անգամ շատ գումար տար։ Որևէ մեկից դրական պատասխան չեմ լսել։ Դա արդեն իսկ հույս է ներշնչում, որ ամեն ինչ կորած չի, որ միայն առևտուրը եւ փողը չի, որ մարդկանց համար արժեք են ներկայացնում, եւ գոնե Սյունիքում մարդիկ այլ մտածելակերպ ունեն։ Պետությունը իրենց համար եւ ազգային արժեքներն իրենց համար արդարության վերականգնումն ու արժանապատվությունը նախ եւ առաջ ավելի մեծ արժեքներ են, քան պարզապես առևտուրը կամ փողը։ Մենք նաեւ նայում ենք, եթե 100 տարվա այսպես հետադարձ հայացքով նայենք, 100 տարի առաջ էլ Հայաստանը այսպես պարփակվեց միայն Սյունիքի Լեռնա Հայաստանում, հետո այնտեղից կարծեք վերածնունդ եկավ, հիմա հնարավոր է այդպիսի գործընթաց, այսինքն եթե այսպես սիմվոլիզմի տեսանկյունից նայենք, հնարավոր է այսօրվա Հայաստանի փրկությունը ևս գա Սյունիքից։ Ես հույս ունեմ, որ սյունեցիների սթափ դատողությունը ինձ հաճախ են հարցնում, այս վերջերս, Սյունեցին ինչպիսին է, Սյունեցին նախ եւ առաջ ռացիոնալ դատողություն ունեցող մարդ է։ Այնտեղ էմոցիաների վաճառքը չի անցնում, այսինքն դու չես կարող գնալ կանգնել, ինչ որ շատ պոպուլիստական ելույթներ ունենալ ու մարդիկ քեզ գնահատեն ամենևին։ Դու կարող ես գործանել, քեզ դրա համար կգնահատեն, չես կարող քո դատարկ խոսքերին այնտեղ որևէ մեկը չի պատրաստվում լսել եւ հետևել։ Ես հույս ունեմ, այո, այս ավելի բանական, ավելի օբյեկտիվ դատողությունը այո ներկթափանցի նաեւ այլ մարզեր եւ նաեւ Երևան, բայց ես չէի ուզենա Սյունիքն այդպես հատուկ առանձնացնել։ Ես հատուկ իհարկե հպարտանում եմ սյունեցի լինելով, բայց ես վերջերս Սյունիքին մի փոքր ավելի շատ են առանձնացնում, ես այդպես չէի ուզենա, որովհետեւ տարբեր մարզերում էլ իհարկե կան տարբեր բնավորություն ունեցող մարդիկ, նույն Սյունիքում միատար չեն, իհարկե դոմինանտ մտածողությունն այն է, ինչ ես փորձեցի ներկայացնել, բայց միևնույն ժամանակ կան մարդիկ, ովքեր տարբեր հայացքներ ունեն, խիստ լիբերալ, հա, հայացքներ ունեն եւ այլն, բայց այդ պահպանողական ազգային լիբերալը, որն ասեք, հայրենիքի վաճառքի գաղափարներ են կրում, որովհետեւ
լիբերալիզմ չի այն ինչ որ այսօր մենք տեսնում ենք, այսինքն Չէ, լիբերալիզմը ասելով ինքը կապնեմ ազատ տնտեսական հարաբերություններ, կարևորը փողի գեներացիան եւ այլն եւ այլն։ Դա Սյունիքում առկա չէ, ճիշտ է։ Եվ հենց Սյունիքն է լինելու առաջին շահառուն, երբ խոսք գնա սահմանների բացման, ապաշրջափակման ավելի լայն համատեքստում։ Սյունեցիները որևէ բանից իհարկե չեն վախենում այդ առումով, բայց ակնհայտ է, որ տնտեսական էքսպանսիան նաև կարող է կանգնել հենց Սյունեցիների դրան դիմաց, եւ դա կլինի նաև աղետ ամբողջ Հայաստանի համար եւ ոչ միայն Սյունիքի։ Մտածեք, դուք հենց սկզբից ձեր երբ ստացաք մանդատը, ձեր անհամաձայնությունը հայտնեցիք իշխանությունների վարած քաղաքականության դեպքում, բայց վստահաբար իշխանությունների համար դա հարված էր, որտեղ պատերազմից հետո առաջին պատգամավորներից մեկն էիք, որ եւ եզակի պատգամավորներից մեկն էիք, որ դուրս եկաք այդ իշխող խմբակցությունից, իրենք այդ ընթացքում փորձում էին կամ փորձել են որևէ կերպ, չգիտեմ, շահագրգռել ձեզ նյութականով, ասենք, չգիտեմ, ասենք, նախարար կտանք ձեզ, միայն թե մի հեռացեք թիմից, որտեղ այդպիսի պատմությունները ես ինքս տեղյակ եմ, որ մարդկանց տվել են պաշտոններ զուտ նրա համար, որպեսզի այդպես իշխանական այդ բուրգի ճեղքված տեղի չունենա։ Ինձ հետ նման զրույց եղել է, կոնկրետ չհստակեցնեմ, թե կոնկրետ ինչ աշխատանքի մասին է եղել խոսքը, բայց հետո հասկանալով, որ որևէ կերպ ինձ համար դա շահագրգռական չի կարող լինել եւ գրավիչ չի կարող լինել, հենց այդպես էլ ասել են, կարծում եմ իմաստ չունի ձեզ հետ այլևս այս բանակցությունները վարել, դուք որոշել եք արդեն, կայացրել եք ձեր որոշումը, եւ ես արել եմ այնինչ հարմար եմ ասել։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ամենից էին առաջարկանում։ Ես չեմ կարող ասել, նման ձևակերպում չի եղել, որ անձամբ Նիկոլ Փաշինյանի անունից, բայց կարծում եմ ենթադրում եմ, որ քաղաքական թիմում դա քննարկվել է եւ նորեն ինձ հասկանալ։ Հիմա մենք Հայաստանում ինչ քաղաքական իրավիճակ ունենք, գնում են ընտրությունների, հավատանք, եթե հավատանք իշխանությունների ես խոստմանը, ընտրություններին ինչ հնարավորություն կա շտկելու այսօրվա իրավիճակը, արդյոք դուք տեսնում եք վտանգ, որ այսօրվա իշխանությունը կարող է թեկուզ եւ կեղծիքների միջոցով վերարտադրվել, նաեւ այդ դրանով լեգիտիմացնել պատերազմի խայտառակ արդյունքները։ Տեսեք, մենք այս վերջին ամիսներին տարբեր քննարկումներ ենք ունենում քաղաքականության վերաբերյալ, բայց ինքն խորին համոզմամբ մեր երկրում քաղաքականություն գոյություն չունի, ավելի շատ բարոյականության կամ դրա բացակայության դիտում են տեղի ունենում բոլոր զրույցները։ Եվ այս պահին էլ Նիկոլ Փաշինյանի հեռանալը, եթե նույնիսկ դա ընտրությունները որ լինելու, ապա դա արժանապատվության վերականգնում է լինելու նախ եւ առաջ։ Ես մեծ չեմ տեսնում հավանականությունը Նիկոլ Փաշինյանի վերընտրվելու։ Ի վերջո, այո, նրանք անսատարողներ, օգտագործվել է շատ ուժեղ կերպով ռեսուրսը վարչական, բայց դրա հետ մեկտեղ ես քիչ հավանական եմ համարում, որ նա կվերընտրվի։ Ի վերջո, վերընտրվելով, ճիշտ եք ասում, նա կլեգիտիմացնի իր բոլոր քայլերը։ Արցախի հետ կապված 2018 թվականին լրիվ այլ դիրքորոշում ուներ այս քաղաքական թիմը։ Այլ խոստումներ ենք տվել, այդ թվում եւ ես։ Եվ այդ խոստումները չիրականացան, մենք տապալել ենք ամբողջ քաղաքականությունը։ Պետություններից մեկը, հայկական պետություններից մեկն արդեն գոյություն չունի, եւ երկրորդն էլ լրջագույն վտանգի առջև է կանգնած։ Եվ այս պարագայում յուրաքանչյուր քաղաքացի, ով կգնա իր ձայնը կտա այս իշխանությանը, նշանակում է նա համաձայն է, որ հենց այսպես էլ լիներ, նա համաձայն է, որ Արցախը այլևս Հայաստան չէ։ Եվ հետևաբար ընտրություն անելուց առաջ մարդիկ պետք է շատ երկար մտածեն, թե ում են ուզում իրենց ձայնը կամ քվեն տալ։ Ի վերջո ես այս պահին չեմ խոսի որևէ քաղաքական ուժին ընդդիմության սատարումից, բայց սպեկտրն էլ շատ մեծ չի մեծ հաշվով, մարդիկ պետք է շատ երկար մտածեն այդ ընտրությունը կատարելուց առաջ։ Բայց դուք նաև ազգային ժողովում եք եւ տեղյակ եք, հավանաբար տեղյակ եք այն տրամադրություններին, որ կան իշխող խմբակցության մեջ, այնտեղ անհամաձայնություն հայտնող գործիչներ կան, ովքեր դուրս չեն եկել խմբակցությունից, թե մենք ունենք այսպիսի աղետալի վիճակ, եւ որ պատերազմում այսպիսի պարտությունից հետո 80 հոգի առնվազն համաձայն է այդ ամեն ինչի հետ, միայն թե պահպանի իր պատգամավորական աշխատավարձը։ Ես անկեղծ ասած կդժվարանամ պատասխանել, քանի որ ես հիմա պետք է անկեղծանամ, որ այդ 88-ից եւ որևէ մեկին չեմ ճանաչել, երբ գնացել եմ ազգային ժողով։ Խմբակցությունից դուրս եկած պատգամավորների հետ եմ սկսել նախ եւ առաջ հարաբերություններ կառուցել, մնացածին առհասարակ չեմ ճանաչում։ Նրանց մասին դատողություններս սահմանափակվում են հանրային հնչեցրած նրանց խոսքերով։ Մի մասն իհարկե անհամաձայնություն արտահայտում է, ինչպես ինձ հետո է հասնում, հա, լուրերը, բայց դրա հետ մեկտեղ, երբ մարդ որևէ քայլ չի կատարում, նշանակում է այս կամ այն չափով կիսում է
տարված քաղաքականությունը եւ այսօր էլ տարվող քաղաքականությունը, այլ այստեղ ենթադրություն անել կարիք չկա։ Արդյոք դա պայմանավորված է բացառապես նրանով, որ նրանք աշխատավարձ են ստանում, այլ արտոնություններից են օգտվում, թե ուրիշ խնդիրներ կան, ես կդժվարանամ պատասխանել, բայց անբնական է, որ դու կորցնես երկիր եւ այդքան երկար հապաղես, նույնիսկ այն, որ դու երկար հապաղում ես, այդ արդեն խնդիր է։ Դու չպետք է մտածեիր, դու չպետք է կշրադատեիր, որովհետև այն նժարին, որտեղ գտնվում է հայրենիքդ եւ նրա կորուստը, չի կարող ուրիշ նժարին դրված որևէ երևույթ, որևէ արժեք բերել բալանսի։ Հետևաբար նույնիսկ այն մարդիկ, ովքեր երկար են մտածել, դա էլ է խնդրահարույց։ Հասկանալի։ Հիմա ընտրությունների ժամանակ հնարավոր կլինի բովանդակային քննարկում, քննարկման ականատես լինել, թե դա մեզ պետք էլ չի, որովհետև ի վերջո մենք գործ ունենք մի հատ իրավիճակ, որտեղ ընտրությունների մասնակցում է պարտություն բերած իշխանությունը եւ անհնար է կամ շատ դժվար է իրենց այդ բովանդակային քննարկման մեջ մտնել։ Ես այս ընտրությունները կդժվարանամ, համենայն դեպս առաջնային տպավորությունս այնպիսին է, որ դժվար առողջ ընտրություններ կկարողանանք հետագայում դիտարկել, որովհետև նախ եւ առաջ իշխանությունն ինչ օրակարգով է գնալու, նորից նախկիններ, նախկինաֆոբիա, հա, ինչ որ առանձնատներ եւ այլն եւ այլն, այս մարդիկ ուրիշ ինչի մասին պետք է խոսեն, իրենց պարտության մասին պետք է խոսեն, թե այն ապագային, որ այս իշխանությունը ուղղակի չի կարող վերել, որովհետև այն սպանել է այդ ապագան։ Ես հույս ունեմ, առնվազն հույս ունեմ, որ ընդդիմությունը քիչ թե շատ կխոսի ապագայի մասին, այնտեղ կլինեն ռացիոնալ մտածող մարդիկ, ովքեր կասեն, լավ, սա են խնդիրները, հստակ կարծանագրեն, թե մենք ինչ խնդիրներ ունենք եւ այս խնդիրներից դուրս գալու լուծման տարբերակը որոնք են։ Գիտեք, այնքան հեշտ է ասել Նիկոլը վատն է, դավաճան է, կապիտուլյանտ է, դրանից հեշտ բան չկա։ Դուք եկեք ասեք, թե Նիկոլի բերած Հայաստանից մենք ո՞նց դուրս գանք։ Ո՞նց դեպի ապագան գնանք, դա է կարևոր։ Ընդ որում տեսեք, պարզ է, որ այս ընտրությունները, ինչպես դուք ասացիք, դժվար թե լավը լինեն իրենց բովանդակային իմաստով, այո, որովհետեւ սա լինելու է ընտրություն պատերազմի հայտարար արդյունքների հետ համակերպված եւ չհամակերպված հանրության, այսպես երկբևեր ընտրություն է լինելու։ Սա շատ հիշեցնում է 2018-ի ընտրությունը, երբ որ էլի բովանդակային քննարկում չկար, որտեղ ընտրությունների մասնակցում էին մարդիկ, ովքեր կողմ են Փաշինյանին եւ մարդիկ, ովքեր հստակ դեմ են Փաշինյանին, դրա համար այսպես շատ միատ, այսպես բազմատար ազգային ժողովի ձևավորվեց։ Հիմա մենք կարող ենք ակնկալել կամ կարող ենք կարծել, որ անհրաժեշտություն կլինի, եթե այս ընտրություններում Փաշինյանը պարտվի, անհրաժեշտություն կլինի ինչ որ ժամանակ հետո նորից ընտրություններ կազմակերպել, որը արդեն կլինի բովանդակային երկրի ապագայի մասին, որտեղ ի վերջո դիմությունն էլ, որը փողոցում պայքարում էր, ասում էր, որ մեզ պետք է 1 տարի ժամանակավոր կառավարություն, որը այսպես շատ արագ լուծումներ պահանջող խնդիրներին պետք է անդրադառնա, հետո կազմակերպենք ընտրություններ։ Տեսեք, առհասարակ մենք որպեսզի իրականությունը, այսինքն, չգիտեմ, 1-2 տարի հետո իրականությունը ճիշտ արտացոլված լինի ազգային ժողովում։ Մենք որպես հասարակություն ավելի շատ կոնսոլիդանում ենք ընդդեմով, քան հանունով։ 18 թվականին եղավ ընդդեմ Սերսարքսյանի եւ հետագայում նաեւ իշխող քաղաքական ուժի, այսօր ընդդեմ Նիկոլ Փաշինյանի եւ նրա քաղաքական ուժի։ Ցավոք, շատ քիչ են լինում գաղափարները հանունի։ Դա եկեք արձանագրենք։ Նիկոլ Փաշինյանը վերջերս մարզերից մեկ կատարած այցելության ժամանակ ասում է. «Նրանց, ում մենք չենք հասցրել դատել, դուք կդատեք ձեր ընտրությամբ»։ Այսինքն ինչ է ասում։ Այս ընտրություններում դուք որոշեք մեր բոլորիս, այսինքն քաղաքական գործիչներիցս, ով է ավելի շատ մեղավոր ստեղծված իրավիճակով, եւ դուք որոշեք։ Միշտեր ընտրությունը դրա մասին չէ։ Ժողովուրդը իրավապահ համակարգ չէ, նրա ձեռքի տակ չեն բոլոր փաստերն ու տվյալները։ Այսինքն նա ասում է, Ժորժ ջան, դու գնացեք եւ մեզ դատեք, ասեք մեզնից ով է մեղավոր, որ Արցախը չկա, ով է մեղավոր, որ 5000 երեխա արդեն չկան, ով է մեղավոր, որ Սյունիքն անվտանգ չէ։ Եթե դուք բոլոր գաղտնի որոշումներն ու փաստաթղթերը հրապարակեք, որ մարդիկ կարողանան դատել։ Հիմա այս ֆոնին էլ սկսում է Նիկոլ Փաշինյան, ունի Գասպարյան, մյուս գեներալներ արած հայտարարությունները, որոնք ապակող նորոշում են մեր հասարակությանը։ Մարդիկ չգիտեն ում հավատալ։ Կարող են նրանք ապրիորի իրենց մտքում մի հատ վերլուծություն ունենան, բացատրական մեխանիզմ ունենան եւ հետո հնչում է մի միտք, նրանք հարմարեցնում են իրենց բացատրական մեխանիզմներին ու համոզմունք են իրենց արտահայտում։ Միջներ դա այդպես չէ, ընտրությունները պետք է լինեն ապագայի մասին, պետք է լինեն հանունի համար, իսկ այդ իրավական համակարգը պետք է բացահայտի, թե ով է մեղավոր, ով պետք է պատասխանատվության ենթարկվի եւ այլն։
Ինչ վերաբերում է ընտրություններին, ես կարծում եմ, որ եթե հիմա ձևավորվի, այսինքն լեգիտիմ ընտրություններ լինեն, բոլորը ճանաչեն եւ ձևավորվի նոր խորհրդարան, ես կարծում եմ, որ որոշ ժամանակ հետո կփոխվի ընդհանրապես կառավարման համակարգը, կգնանք նախագահականի կամ կիսանախագահականի եւ ըստ այդմ նոր փոփոխություններ տեղի կունենան։ Մեծ հաշվով, այսինքն ենթադրվում է, որ գալիք խորհրդարանը լինելու է ժամանակավոր։ Անցումային ինչ որ խորհուրդ։ Ինչ որ կերպ անցումային։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, վերջում շատ կարճ դուք մասնակցել եք, չնայած չեք կողմնորոշվել կամ հստակ դիրքորոշում չունեք ընդդիմադիր ուժերի մասով, բայց դուք ձեր համար որոշում ունեք որևէ կերպ մասնակցելու ընտրություններին։ Ես կարծում եմ, որ կմասնակցեմ ընտրություններին, այս ուրբաթ ես գնալու եմ Սյունիք, քննարկում եմ ունենալու ինձ սատարող մարդկանց հետ եւ արդեն վերջնականին որոշումը կհայտնեմ հենց այնտեղից։ Շնորհակալ եմ։ Ձեզ եւս։ Ես հիշեցնեմ, որ զրուցում է ազգային ժողովի պատգամավոր Աննա Գրիգորյանը, ցտեսություն, կհանդիպենք։